ապրելու, խաղալու, սովորելու, սիրելու իրավունք։ Ես իրավունք ունեմ կրթություն ստանալու, պաշտպանված լինելու։ Ես ունեմ սովորելու իրավունք, ազատ ժամանցի իրավունք։ Երբ որ ես խոսում եմ, պատմում եմ, պետք է լսեն։ Մարդը իրավունք ունի, որ նա լսի, նրա կարծիքը հաշվի առնեն և լսելին լինի նրա ձայնը։ Մեծերը պետք է սիրեն ինձ, լսեն ու չբարկանան, երբ ես խոսում եմ։ Ես ուզում եմ, որ նրանք ինձ օգնեն։ Ըստ ընտանեկան օրենսգրքի երեխան ունի իր իրավունքների և շահերի պաշտպանության իրավունք։ Դրանից ելնելով երեխայի հանդեպ չպետք է կիրառել բռնություն, չպետք է ֆիզիկական կամ հոգեկան վնաս պատճառել, չպետք է խոչընդոտել նրա ազատ կրոնի իրավունքին, ազատ դավանանքի, ազատ խոսքի իրավունքին, կրթության իրավունքին։ Ես չեմ ուզում, որ ինձ համեմատեն մեկ ուրիշ մարդու կամ մեկ այլ ուրիշ անձի հետ, որովհետև ես եմ, ես շատ լավն եմ և ինձ սիրում են։ Չհամեմատեն ինձ ուրիշ երեխաների հետ։ Որովհետև ես յուրահատուկ եմ, ինձ օգնեն, որ ես նոր բաներ սովորեմ։ Երբ իմ իրերին կպնում են, հարցնեն նոր, պետք է կպնում։ Ես կուզեմ իմ իրերը, խաղալիքները առանց հարցնելու չվերցնեն, դա ինձ դուր չի գալի։ Չենք սիրում, որ մեր խաղալիքները վերցնում են։ Ես կուզեի, որ ինձ բացատրեն իմ իրավունքները և պարտականությունները։ Ես կարծում եմ, որ նրանք ինչ որ որոշում կայացնելիս իմ մասին, պետք է առաջին հերթին հարցնել ինձ։ Ես շատ կուզենամ իմ որոշումները կայացնելու ժամանակ ես ինքս որոշում կայացնեմ, ոչ թե ուրիշները։ Ես ուզում եմ իմ խոսքերին հավատալ, ինձ վստահել։ Ես չեմ սիրում, երբ իմ ներկայությամբ կռվում, վատ բաներ են ասում։ Չպետք է ֆիզիկական կամ հոգեբանական բռնություն կիրառեն, վիրավորեն, ինչ-որ նվաստացնեն կամ ինչ-որ մեկին ավելին համարեն իրենից։ Պետք է մեզ հետ վատ չխոսեն, պետք է երեխայի կարծիքը հաշվի առնել, իմ ներկայությամբ չկռվեն, քանի որ դա շատ տհաճ է։ Մեծահասակները չպետք է շատ հեռախոսի մեջ մնան, երբ երեխան բան է ասում կամ ինչ-որ բան է ուզում ուտել։ Ինձ օգնես, ինձ շատ սիրել, ինձ շատ կերել։ Ես ուզում եմ, որ ես ինչ սխալ եմ անում, ես իմանամ, որ էլ չանեմ այդ սխալը։ Մեծերը չպետք է բղավել ինձ վրա, չխփեն։ Ես ուզում եմ, որ նրանք լինեն բարի։ Պաշտպանեն բռնությունից։ Բռնի կերպով առանց որևէ հիմքի, բացատրության, առանց արժանահավատ ապացույցների ու պատասխանների երեխային ինչ-որ գործողություն կատարելուն դրդելը բռնի գործողություն է։ Երբ որ ստիպողաբար ինչ-որ բան են անում, դա իրավունքների խախտում է, որովհետև մարդ ինչ-որ բան պետք է անի իր ցանկությամբ։ Ինձ պետք է ոչ մի բան չստիպեն անել։ Օրինակ, եթե ես չեմ ուզում երաժշտական խմբակ գնալ, նրանք պետք է չստիպեն, որ ես գնամ։ Իսկ եթե ես ուզում եմ սպորտի գնամ, նրանք պետք է ինձ աջակցեն և ես կգնամ։ Ես կուզեի, որ առանց ինձ հարցնելու որոշում չկայացնեին։ Իմ սխալների համար չպետք է պատժես։ Ես որ սխալ բան եմ անում, վատ բաներ եմ անում, ես կուզենամ իմ կողքին նստեն, բացատրեն, հասկացնեն, որ մյուս անգամ այդ սխալը չգործեմ նույն։ Ես շատ կուզեմ, որ ինձ օգնեն, աջակցեն, որպեսզի ես հասնեմ իմ նպատակներին, իմ երազանքներին։ Ես սիրում եմ, երբ մեծերը խաղում են ինձ հետ ու հոգ են տանում իմ մասին, ես ինձ ապահով ու ուրախ եմ զգում։